Բարև, նայեք ձեր ձեռքերին, որ մատն է ավելի երկար ցուցամատը, թե մատն է մատը։ Ընդամենը մի քանի միլիմետր տարբերությունը կարող է ոչ միայն անատոմիական առանձնահատկություն լինել, այլև արտացոլել պրոցեսներ, որոնք տեղի են ունեցել ձեր ծնվելուց դեռ շատ առաջ ու որոնք հնարավոր է կապված են եղել մարդկային ուղեղի էվոլյուցիայի հետ։ Սոնսի համալսարանի պրոֆեսոր Ջոն Մենինգը երկար տարիներ ուսումնասիրում է այսպես կոչված մատների 2D եւ 4D ինդեքսը, այսինքն ցուցամատի եւ մատնեմատի երկարության հարաբերակցությունը։ Այս ցուցիչը ձևավորվում է հղիության առաջին եռամսյակում ու համարվում է հորմոնալ միջավայրի անուղղակի մարկեր, որում զարգանում է պտուղը։ Եթե այդ ժամանակահատվածում էստրոգենի ազդեցությունը ավելի բարձր է եղել, ցուցամատը մատնեմատի նկատմամբ ավելի երկար է ստացվում։ Եթե գերակշռում էր տեստոստերոնը, մատնեմատը հաճախ ավելի երկար է լինում։ Այս ինդեքսը չի փոխվում ողջ կյանքի ընթացքում, հետևաբար այն դիտարկվում է որպես պրենատալ հորմոնալ ֆոնի յուրահատուկ հետք։ Ստամբուլի համալսարանի գործընկերների հետ միասին Մենինգն անցկացրել է 225 նորածինների 100 տղայի եւ 125 աղջկա մասնակցությամբ ուսումնասիրություն։ Գիտնականները չափել են ոչ միայն մատների երկարությունը, այլև երեխաների գլխի շրջագիծը։ Վաղ տարիքում այս ցուցիչը ուղղակիորեն կապված էր ուղեղի ծավալի հետ եւ ինչպես ցույց են տալիս այլ հետազոտություններ, կարող է կորելացվել հետագա կոգնիտիվ զարգացման հետ։ Արդյունքները ոչ միանշանակ են, սակայն հետաքրքիր։ Մատների ավելի բարձր ինդեքսով, այսինքն էստրոգենի բարձրացած պրենատալ ազդեցության նշաններով տղաների մոտ գլխի շրջակիցը ծնվելու ժամանակ ավելի մեծ է եղել։ Աղջիկների մոտ նման կապ չի հայտնաբերվել։ Ու այստեղ ծագում է ավելի լայն էվոլյուցիոն հարց։ Գոյություն ունի հիպոթեզ, որը երբեմն անվանում են էստրոգենիզացված կապիկի հիպոթեզ։ Այն ենթադրում է, որ էվոլյուցիայի ընթացքում մարդու նախնիների մոտ ուղեղի ծավալի աճը տեղի ունեցել կմախքի որոշակի ֆեմինիզացման եւ հորմոնալ հավասարակշռության փոփոխություններին զուգահեռ։ Այլ կերպ ասած, էստրոգենը կարող էր ավելի նշանակալի դեր խաղալ մեծ ուղեղի զարգացման մեջ, քան ընդունված է կարծել։ Եթե դա այդպես է, ապա մեր նախնիների կոգնիտիվ կարողությունների աճը կարող էր կապված լինել ոչ միայն ինտելեկտի հիմքով ընտրության, այլև զարգացման հորմոնալ կարգավորման փոփոխությունների հետ։ Սակայն ցանկացած կենսաբանական ադապտացիա ունի իր հակառակ կողմը։ Տղամարդկանց մոտ պրենատալ էստրոգենի բարձր մակարդակը մի շարք հետազոտություններ կապում են սիրտանոթային հիվանդությունների ավելի բարձր ռիսկի, սերմի որակի նվազման եւ որոշ հոգեկան խանգարումների, ներառյալ շիզոֆրենիայի նկատմամբ բարձրացած խոցելիության հետ։ Ստացվում է բարդ պատկեր, նույն մեխանիզմները, որոնք կարող էին մարդու էվոլյուցիայի ընթացքում նպաստել ուղեղի մեծացմանը, միաժամանակ տղամարդու օրգանիզմը դարձնում են ավելի զգայուն մի շարք հիվանդությունների նկատմամբ։ Մեծ ուղեղը տեսակի գոյատևման տեսանկյունից ակնհայտ առավելություն է, սակայն կենսաբանական տեսանկյունից այն հնարավոր է երբեք անվճար ապդեյթ չի եղել։ 2024 թվականի հոկտեմբերի 28-ից 29 աղետալի հեղեղ Վալենսիայում 16 ժամում ավելի քան 770 մմ տեղումներ, 230 զոհ, ավերված թաղամասեր ու այժմ պատասխան հարցին, որն անխուսափելիորեն ծագում է նման աղետներից հետո։ Ինչ դեր է խաղացել գլոբալ տաքացումը։ Nature Communications ամսագրում հրապարակված հետազոտությունը ցույց է տալիս, որ կլիմայի փոփոխությունը զգալիորեն ուժեղացրել է ջրհեղեղը։ Գիտնականների հաշվարկներով 2024 թվականի հոկտեմբերի 28-ից 29-ի տեղումների ինտենսիվությունը աճել է մոտավորապես 20%-ով, իսկ էքստրեմալ անձրևների զբաղեցրած տարածքն ավելացել է 55%-ով, համեմատած առանց գլոբալ տաքացման աշխարհի հետ։ Վերլուծությամբ զբաղվել է Վալյադոլիդի համալսարանի թիմը։ Սովորական կլիմայական կանխատեսումների փոխարեն հետազոտողները որոշել են մանրամասն վերլուծել արդեն տեղի ունեցած իրադարձությունը առավելագույն հնարավոր ճշգրտությամբ։ Դրա համար նրանք օգտագործել են WRF 4.5 տարբերակի մթնոլորտային մոդելն ու վերակառուցել 2024 թվականի հոկտեմբերի 28-ից 29 եղանակային իրավիճակը Վալենսիայում։ Մոդելը աշխատել է 1 կիլոմետր թույլատվությամբ ու մթնոլորտի 65 ուղղահայաց շերտերով։ Սա հարյուրավոր անգամներ ավելի մանրակրկիտ է, քան SMIP 6 անսամբլի ստանդարտ գլոբալ կլիմայական մոդելները, որոնցում ցանցի 1 քայլը հասնում է 100-ից 200 կիլոմետրի։ Արդյունքները համադրվել են իսպանական 256 օդերևութաբանական կայանների տվյալների հետ։ Սիմուլյացիան ճշգրիտ վերարտադրել է իրադարձությունների զարգացումը, կոնվեկտիվ բջիջների ձևավորումը, տեղումների ինտենսիվությունն ու դրանց տարածական բաշխումը։ Ապա գիտնականներն արել են հաջորդ քայլը, փորձելով հեռացնել մթնոլորտից գլոբալ տաքացման ազդեցությունը։ Դրա համար նրանք կիրառել են pseudo-global warming մեթոդը։ Այն թույլ է տալիս փոխել մոդելի եզրային պայմանները, ջերմաստիճանը, խոնավությունը, ջերմոցային գազերի կոնցենտրացիաները ու հետևել, թե ինչպես կզարգանար նույն օդերևութաբանական իրավիճակը անցյալի կլիմայում առանց զգալի անթրոպոգեն տաքացման։ Արդյունքներն ակնհայտ էին։ Միջին ջերմաստիճանի մոտ 1 աստիճանով բարձրացումը 6 ժամյա տեղումների ինտենսիվությունը մեծացրել է 21%-ով։ Սա զգալիորեն ավելին է, քան կանխատեսում է Կլապեյրոն-Կլաուզիոսի հավասարումը, ըստ որի մթնոլորտը կարող է պահել մոտավորապես 7%-ով ավելի շատ խոնավություն տաքացման յուրաքանչյուր աստիճանի համար։ Այլ կերպ ասած, իրական
մթնոլորտում էֆեկտը 3 անգամ ավելի ուժեղ է։ Բացի այդ, աճել են ամպրոպային համակարգերի ձևավորման համար պատասխանատու հիմնական պարամետրերը՝ հասանելի կոնվեկտիվ պոտենցիալ էներգիան, ջրային գոլորշու հոսքը, վերամբարձ հոսքերի արագությունն ու տեղումների առաջացման արդյունավետությունը։ Ծովի մակերևույթի տաքացումն ու օդում խոնավության ընդհանուր ավելացումը լրացուցիչ ուժեղացրել են կոնվեկցիան։ Հատկապես նկատելի 55%-ով աճել է էքստրեմալ տեղումների զբաղեցրած տարածքը, այսինքն անձրևները ոչ միայն դարձել են ավելի ինտենսիվ, այլև ընդգրկել են ավելի մեծ տարածք։ Միևնույն ժամանակ հետազոտողները շեշտում են, ջրհեղեղը հավանաբար տեղի կունենար նաև առանց գլոբալ տաքացման։ Մթնոլորտային կոնֆիգուրացիան ինքնին բարենպաստ էր էքստրեմալ անձրևների համար, սակայն ավելի սառը կլիմայում իրադարձությունը պակաս ինտենսիվ կլիներ ու տեղի կունենար ավելի փոքր տարածքում։ Ըստ էության, ժամանակակից գլոբալ տաքացումն արդեն իսկ մոտեցրել է մեզ էքստրեմալ եղանակային պայմանների այն սցենարներին, որոնք նախկին կլիմայական մոդելները վերագրում էին ապագա տասնամյակներին։ Եզրակացությունները զգուշավոր են, սակայն միանշանակ ջերմաստիճանի հետագա աճի դեպքում նման աղետների ռիսկը միայն աճելու է։ Գիտական հայտնագործությունը նման է աճպարարության, հենց երբեմն աճպարարությունն ինքն է գիտական հայտնագործություն հիշեցնում։ Քրիստոֆեր Նոլանի պրեստիժ ֆիլմը 19-րդ դարի վերջին Լոնդոնում երկու աճպարարների մրցակցության պատմություն է։ Սակայն իրականում սա մոլուցքի տեխնոլոգիաների ու հայտնագործության գնի խնամքով կազմակերպված ու շատ ճշգրիտ ուսումնասիրություն է։ Սյուժեի կենտրոնում երկու աճպարար է, ում հակամարտությունը սկսվում է որպես մասնագիտական մրցակցություն, աստիճանաբար վերածվելով իսկական սպառազինությունների մրցավազքի։ Յուրաքանչյուր նոր հնարք գիտափորձ է, յուրաքանչյուր սխալ անհաջող հիպոթեզ։ Պատմության մեջ առանձնահատուկ տեղ է զբաղեցնում Նիկոլա Տեսլայի կերպարը։ Մարդով այս ֆիլմում կարողանում է դուրս գալ սովորական ֆիզիկայի սահմաններից, եւ այստեղ պրեստիժն անսպասելիորեն վերածվում է գյուտարարության բնույթի մասին գիտաֆանտաստիկ մտորման, որտեղ է անցնում գիտության եւ մոգության միջև սահմանը, ու ինչ է տեղի ունենում, երբ տեխնոլոգիան սկսում է նմանվել հրաշքի։ Ֆիլմը կառուցված է որպես խնամքով մտածված գիտափորձ։ Այն հետևում է լավ ֆոկուսի ստրուկտուրային, սկզբում խոստում, ապա վերափոխում ու վերջում պրեստիժ։ Հանդիսատեսին ցույց են տալիս մեխանիզմը, բայց այն այնուամենայնիվ շարունակում է աշխատել որպես լավ աճպարարություն։ Նոլանը բառացի ցույց է տալիս, որ հնարքի իմացությունը չի վերացնում հիացմունքը, այլ երբեմն ուժեղացնում է այն։ Պրեստիժը տպավորում է ոչ թե դեկորացիաների մասշտաբով ու ոչ էլ էֆեկտներով, այն տպավորում է իր ճշգրտությամբ։ Սա կինո է մարդկանց մասին, ովքեր պատրաստ են զոհաբերել ամեն ինչ կատարյալ արդյունքի հասնելու համար, այն մասին, որ յուրաքանչյուր անհնարին արդյունքի հիմքում ընկած է որոշումների սխալների ու զոհողությունների շղթա։ Ու թերևս ֆիլմի գլխավոր հայտնագործությունն այն է, որ ամենաբարդ մեխանիզմը ոչ էլեկտրական մեքենան է, ոչ էլ գաղտնի ապարատը, այլ մարդկային մոլուցքը։ Հենց այս է գործարկում մնացած ամեն ինչ։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։